Բարձր զարգելի հայրենակիցներ, միասնական տեղեկատվական կենտրոնի շարունակում ենք մեր աշխատանքները։ Այսպիսով, գիշերը Արցախի ողջ սահմանի երկայնքով ընթացել են, շարունակել են ընթանալ մարտեր, գիշերային մարտեր։ Դրանք չեն եղել նույն ինտենսիվությամբ, ինչ ընթանում էին երեք, բայց տեղ-տեղ բնականաբար եղել են եւ հրետանային հրետակոծություններ։ Վաղ առավոտյան արդեն այդ մասին մենք հայտարարեցինք։ Հյուսիսային ուղղությամբ Ադրբեջանի զինված ուժերը անցել են, ուրեմն, լայնածավալ հարձակողական գործողությունների, մասնավորապես ավիացիոն, հրետանային եւ հրթիռային հարվածներ են հասցրել։ Այս պահին այդ ուղղությամբ ընթանում են մարտեր։ Ընթացիկ իրավիճակի մասին մենք լրացուցիչ կտեղեկացնենք։ Ուրեմն, հստակ պետք է ֆիքսենք, որ կիրառվում են բազում միջոցներ, այդ թվում հեռահար ճշգրիտ միջոցներ, ԱԹՍ-ներ, մեծ քանակությամբ հրետանի, մեր զինված ուժերի ստորաբաժանումները հերոսաբար դիմակայում են, ունենք բնականաբար մենք էլ զոհեր, որոնց մասին մենք լրացուցիչ կհայտնենք, հակառակորդը ևս կրել է կորուստներ, ինչպես կենթանի ուժի, այնպես էլ զրահատեխնիկայի մասնավորապես։ Լրացուցիչ տվյալները նորից կամփոփենք եւ այս օրվա ընթացքում այդ մասին կխոսենք։